Հայ ժողովրդի դեմ հիբրիդային պատերազմ վարող, միմյանց նկատմամբ ատելություն սերմանող եւ մեզ բոլորի սպառնացող վտանգն ունի մեկ անուն, այն է Նիկոլ։ Ցինիկ պահվածքով ու անբռնազբոս քարոզարշավներով նա նպատակ ունի նվաստացնել հայ հասարակությանը։ Նրա բաղձանքն է, որ մենք դառնանք անարժանապատիվ, մոռանանք հազարավոր նահատակներին, չհիշենք Արցախը եւ հաշտվենք հերթական գալիք տարածքային կորուստների հետ։ Սակայն ինչպես արտաքին թշնամուն չի հաջողվում մասսայաբար կոտրել արժանապատիվ հայի կեցվածքը, այնպես էլ ներքին հրեշը գլխատվելու է հենց իր որջում։ Երբ թշնամին է հոխորտում ու խեղաթյուրում բազմադարյա բնիկների պատմությունը, հասկանալի է։ Բայց երբ նույն թշնամական քարոզչամեքենան ջանք չի խնայում գետնին հավասարեցնելու մի ամբողջ քաղաքակրթական ազգի դարավոր պատմությունը, եւ դա անում է Հայաստանի թիվ 1 պատասխանատուի բերանով, ապա մնում է գալ մեկ եզրահանգման։ Հենց ինքն է ներկա իրավիճակի գլխավոր մեղավորը։ Մեկ Ալիևն է սպառնում հայ ժողովրդին, մեկ Նիկոլը։ Մեկ Ալիևն է ուզում սպանել մեր տղաներին, մեկ էլ Նիկոլը։ Ձեր զավակների ապագան մի թողեք ահաբեկողի ու թշնամու քմահաճույքին, զրկեք նրան իշխանությունից։ Հունիսի 7-ին մի նստեք տանը, գնացեք ընտրատեղամաս եւ ձեր քվեարկությամբ հեռացրեք թշնամուն ձեր տնից։